մենակ։ Ավարտվեց նիստը և ինչ կասեք։ Նիստը ավարտվեց, քննարկումը շատ երկար տևեց, դատանը գնացել է խորհրդակցական սենյակ, չի ասել երբ կհրապարակի, ասաց նախապես կտեղեկացնի։ Այսօր։ Այսօր, դե ենթադրում եմ այսօր, դե հիմա չի ասել երբ, բայց նախապես կտեղեկացնի։ Ինչպես եք գնահատում դատարանի վարքագիծը։ Դե դատարանի վարքագիծը դժվար է գնահատել, որովհետև դատանը ըստ էության լսողի դերում էր կողմերի փաստարկները, այսինքն այս բան դժվար ասել դատանը ինչ է անում։ Մենք կարող ենք ասել, որ մեղադրանքը ուղղակի այստեղ ընդհանրապես հանցագործության մասին խոսք չկա։ Իրենք ինչ են ասում, ասում են իբրև թե Ծառուկյանը որոշակի Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիների խարդախությամբ նրանցից հափշտակություն է արել և փողերի լվացումը կատարել, բայց մենք դատանում հստակ հիմնավորեցինք, որ այդ անձինք փաստաթղթեր են ստորագրել, որոնց իրենք են պարտ Ծառուկյանին, որ իրենք այդ գումարները չեն վերադարձել, պարտավորվել են մինչև 26 թվականը վերադարձնել, հիմա չեն վերադարձել և այս վարույթները ըստ էության շանտաժի հետ կապված սկսել են։ Մենք հիմնավորեցինք Իրանի Իսլամական Հանրապետության դատանի որոշումով, որ իրենք այս նույն պրոցեսը այնտեղ են նաև սկսել և այնտեղի դատանը արձանագրել է, որ հանցագործություն չկա, քաղաքացիական գործընթացներ են, և նաև համապատասխան իրենց իրավասու պետական մարմինները արձանագրել են, որ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիների հայտարարածների հիմնական մասը չի համապատասխանել իրականությանը և ըստ էության սուտ է։ Այսինքն, այն, որ ինչ որ ներկայացնում են, ակնհայտ է, որ այստեղ հանցագործություն ընդհանրապես գոյություն չունի։ Ասում են, տեսեք, հասարակ բան, ասում են, որ որոշակի ընկերությանը պատկանող գույքը հափշտակել է խարդախությամբ, ասում ենք, այդ գույքը ում է պատկանում, ասում են, այդ նույն ընկերությանը։ Ասում ենք, լավ, այդ ընկերության գույքն է, պատկանում է այդ ընկերությանը։ Ո՞նց են հափշտակել։ Հափշտակվել է։ Հափշտակությունը, խարդախությունը դա նա է, որ դու այդ ընկերության կամ անձի սեփականությունից դուրս ես հանում, դարձնում ես քոնը։ Բայց պատկանում է այդ ընկերությանը, որի 50% սեփականատերը Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացին է։ Պարոն Սարգսյան, փաստացի բիզնես վեճ է, որին որոշել է նաև այսպես մեջ հնչեղություն տալ Ազգային անվտանգության ծառայություն։ Դուք այդպիսի նախադեպ ունեցել եք, որ ԱԱԾ-ով գան, Եկեք մի հատ նկատառում ասեմ, հենց այս ֆոնի վրա, հետո գործընկերս կշարունակի։ Ուրեմն տեսեք, 2026 թվականի հունիսի 9-ին ընտրությունից հետո Գագիկ Ծառուկյանը կանոնական գործերով պետք է մեկներ։ Այս նույն քրեական գործով միանգամից իրեն թույլ չեն տալիս, որ մեկնի, և մեղադրանք են ներկայացնում բացակայելու արգելք խափան միջոց։ Պարոն Խաչատրյանը, պարոն Մինասյանը բողոք են ներկայացրել այդ որոշման դեմ, նշելով, որ քանի որ եղել է պատգամավորի թեկնածու, ԿՀ-ի թույլտվություն էր պետք անձեռնմխելիություն հաղթարելու, որից հետո միայն կլիներ մեղադրանքի օրինական։ Առանց դրա ապօրինի է։ Ուրեմն դատախազը բավարարել է իրենց բողոքը և արձանագրել է, որ այո, ապօրինի է մեղադրանքը։ Բայց ամսի 23-ին հաստատել է, մինչև ամսի 6-ը այդ որոշումը չեն ներկայացել ոչ քննիչին, ոչ մեզ։ Սահմանի այդ սահմանափակումը չեն վերացրել բացակայելու արգելքը, այսինքն մի հատ է 23-ից պահել են ապօրինի սահմանափակումը, մինչև ամսի 6-ին ձերբակալել են։ Հիմա դրանից հետո մենք կարանք խոսենք, այսինքն դատախազությունը արձանագրել է, որ մեղադրանքը ապօրինի էր։ Սա նշանակում է, որ այդ պահին պետք էր սահմանը փակել, այդ մեղադրանքը ապօրինի ներկայացրեցին, հետո կարճեցին, հետո էլ պետք էր սահմանափակումը ելքի պահել մինչև ամսի 6-ը ձերբակալելը, ամսի 6-ը պահեցին, այսինքն այս բոլոր ապօրինությունները վկայում է, որ այստեղ մենք գործ չունենք իրավական պրոցեսների հետ։ Իրենք անում են այն, ինչը որ հրապարակային հայտարարվել է, որ պետք է արվի, ու շարունակական անում են։ Ներկայացնում ենք ապացույցները։ Կոնկրետ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացին մյուս դրվագով ասում է, որ Ծառուկյանը ինձ չի խաբել, մեկ այլ անձ է ինձ խաբել, ընդ որում Ծառուկյանը ասում է, որ այդ անձը խաբելու է մեզ, ասում է, ես ասացի, չէ, ոչինչ, թող աշխատի։ Հիմա իրանք ասում են, չէ, Ծառուկյանն է խաբել այդ անձի հետ միասին։ Այդ քաղաքացու այդ առերեսում է եղել։ Այս պահին դեռևս ոչ։ Իսկ հիմա դուք տեղեկություն ունեք Իրանի քաղաքացին ծագումով ադրբեջանցի է, թե ոչ։ Նման տեղեկություն չունեմ, չէ։ Պարոն Խաչատրյան, հավելեք, դուք մանրամասնեք ձեզ այս պահին գործի հիմքերի մասին ինչ տպավորություն ունեք և մասնագիտական առումով ինչ նկատառում։ Տեսեք, պարոն Սարգսյանը մի քիչ ավելի բարի գտնվեց, ես կասեմ, որ այս դատական նիստի ընթացքում մեղադրանքից քարը քարին չի թողնվել։ Նման փուչ մեղադրանք դժվար է պատկերացնել նման գործով, էլի, եթե նույնիսկ այս հետապնդումները պետք է կազմակերպեն, պետք է մի քիչ ավելի լուրջ մեղադրանք մտածեին, որովհետև ստեղ կարծում եմ, որ հանցագործության դեպք էլ չկա ու ավելին, ոչ թե բիզնես վեճա, դուք չէ հարցրեցիք, սա բիզնես վեճա վերածվում է քրեաիրավական պրոցեսի, ես կարծում եմ, որ ստեղ բիզնես վեճ էլ չկա, ստեղ ուղիղ իմաստով պետք է պարոն Ծառուկյանը ճանաչվեր տուժող, ուղղակի այս պարագայում տուժողին տրվել է մեղադրյալի կարգավիճակ։ Պարոն Խաչատրյան, մեկ դեպքի մասով այլ կառույցներում, կազմակերպություններում խուզարկությունները ինչով են հիմնավորել։ Չէ, այստեղ չեն կարող ասել, որ մեր մեկ դեպքի, ուղղակի այստեղ շատ կարևոր է հենց պարոն Սարգսյանի ասածով, որ այս քաղաքական հետապնդումների, հա, ֆոնին տարբեր գործերով բոլոր գործերը ակտիվացան մեկ օրում։ Նույնիսկ 2020 թվականին ինչ-որ Կոտայքի քննչականում քննվող գործով էլ ակտիվացան, 19 թվականի գործով հարուցված ակտիվացան, 20 թվականի գործով, այսինքն հենց կարևոր է արձանագրել այդ հանգամանքը, որ բոլոր գործերը ակտիվացան մեկ օրում։ Դե ով կպատասխանի մեզ ինչու։ Բոլորն ասում են մենք հիմա զբաղված ենք, բոլորն ասում են մենք հիմա զբաղված ենք զուտ իրավական պրոցեսներով, մնացած դատողությունները թողնում եմ ձեզ, մենք կզարմանայինք, որ այլ կերպ մեկնաբանեին, ուղղակի հելնեին ասեին, չէ, մենք հենց հիմա զբաղված ենք քաղաքական հետապնդմամբ։ Պարոն Սարգսյան, մինչ այս պահը ինչ գործողություններ են կատարվել, բացի խուզարկությունները։ Դե փաստացի մեր մասնակցությամբ խուզարկությունն է, ձերբակալումն է եւ նաեւ այս կալանքի միջնորդությունը։ Այսինքն, որպես այդպիսին իրենք բազմաթիվ գործողություններ ունեին անելու, հատուկ չի կատարվել, որովհետեւ ինչ անում են, հերքվում է մեղադրանքը։ Նոր էլ դատանում մեկ այլ անձի ցուցմունք պահանջեցինք, ներկայացրեցի եւ ամբողջությամբ նորից մեղադրանքը հերքում։ Գիտեք ինչն է մեր մոտ խնդիր ստեղծում։ Մենք այս նման պրոցեսների մեջ շատ ենք եղել, այդ թվում Ծառուկյանն էլ է այս ամեն ինչի մեջով անցել։ Բայց հետեւյալն է, էլի, Իրանի Իսլամական Հանրապետության դատարանը վերջնական որոշմամբ հաստատում է, որ իրենց քաղաքացիների գրածը սուտ է, որ այստեղ խարդախության հանցակազմ չկա, սովորական գործարար հարաբերություններ է, Հայաստան Հանրապետության իրավաբան համակարգը ասում է, չէ, նույնը հանցագործություն է, խարդախություն է, եւ այն պարագայում, երբ որ նաեւ կա նրանց դեմ տրված հաղորդում, դա ընթաց չեն տալիս, սովորական վիճակով սա շատ դանդաղ քննություն է, սա մի օրում, երկու օրում սենց հրատապ քննությունով, այսինքն ակնհայտ էր, որ առիթ էր պետք Ծառուկյանին կալանավորելու համար, ձերբակալելու համար, ինչը արվեց, այսքանը։ Միջայնոց էս մի օրում էս քննությունը սենց որ կատարում է, կատարում է զուտ մի բանի համար, որպեսզի պարոն Ծառուկյանին բերեն դատարան ու պարտադիր ունենան կալանքի որոշում, որովհետև հիմա կազմված է քննչական խումբ, գործը հանձնարարված է քննչական խմբին, բայց այն գործողությունները, որոնք պետք է արագ կատարվեն քննչական խմբի կողմից, հա, սենց օպերատիվ կատարվեն, որ օբյեկտիվ իրականությունը մի քայլ շուտ բացահայտվի, որ այդ գործողությունները, որը որ պետք է հրատապ կատարվի, չի կատարվում, որ հիմա դատարանում գան մեր գործընկերները, պնդեն, որ դեռ նախնական փուլ է, ժամանակ է պետք, որ էս անենք, այն անենք, որ, հա, փորձեն դատարանում տպավորություն ստեղծեն, որ բազմակողմանի քննություն դեռ պետք է Ինչ կատարեն։ քայլեր պիտի արվեն, որոնք չեն արվել։ Խնդրում եմ Դե թվարկեք նաև մեր առնվազն ես լսողներին։ այս պահին չեմ ցանկանա թվարկել, առնվազն պարոն Ծառուկյանն էլ մենք էլ պահանջում ենք առերեսում մի շարք անձանց էլ։ Այդ թվում Իրանի քաղաքացիների։ Իրանի քաղաքացիների, այդ թվում նաև մեր հակընդդեմ հարցման իրավունքը ապահովելու համար, որը որ ժամանակ չլինելու պատճառով այս պարագայում, այս մեկ օրվա օրի կեսվա ընթացքում չի կատարվել, այդքան էլ ճիշտ, հա, որովհետև ըստ էության, բայց քննչական խումբ էր գործում, կարող են այդ բոլորը կատարել հենց ընդամենը Քանի ժամերի հոգանոց ընթացքում։ խումբ էր քննչական։ Այս պահին չեմ կարող թիվ ասել, բայց քննչական խումբ արդեն նշանակում որ մի քանի հոգի զբաղվում են նույն գործով։ Մեղադրող կողմի քանի հոգի է։ Երեք հոգի։ Անունները կտուք։ Անունով չեմ հիշել այս պահին։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, այս պահին։ 165-ն իհարկե մենք լսում էինք։